Ողջույն, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք մեր տան հաղորդումը, ես Նարնիկ Իրակոսյանն եմ։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես Արմեն Հակոբյանն եմ։ Ինչպես ես, Արմեն։ Լավ պես, Նարնիկ ջան։ Իսկ ես ոնց որ վիրուս եմ։ Արտակարգ, արտակարգ դրության պայմաններում պետք է միայն արտակարգ լինես։ Հա, լավ, այ։ Կատակ է, ժողովուրդ ջան։ Բայց ես ճիշտ հազացի չէ։ Հա, ճիշտ հազացիր, ես առողջապահության նախարար հրահանգի։ Հա, ես անկեղծ ասած, երբ որ ասում են արմունք, հասկանում եմ, արմունք, այ այս մասը, այ այս արտակին մասը, սա արմունկածալն է։ Ուրեմն մենք կխոսենք այսօր։ Սա դաստակն է, սա նախաբազուկն է, սա բազուկը։ Հիմա որ ասում են երրորդ կետներ, կարծեմ, չէ, ընդհանուր առմամբ շատ ճիշտ տեղին հրահանգ է իհարկե, ափերով բարձ է ինչու չի կարելի փակել, որ հետո այդ բացիլները եթե կան այստեղ այնտեղ չընկնեն, արմունկով հազալուս փակեք մեր անձավքը։ Առողջապահության նախարարությունը խորհուրդ է տալիս կորոնավիրուսի կամ ընդհանրապես նման հիվանդությունների դեպքում սահմանել է տարբեր հիգիենայի կանոններ, որից մեկն էլ հենց դա է։ Մենք այսօր կխոսենք համացանցային անվտանգության և մեր ֆիզիկական անվտանգության, որը շատ ակտուալ է այս օրերին լինելու, քանի որ մենք մինչև ապրիլի 14-ը լինելու ենք արտակարգ դրության մեջ։ Ինքնամեկուսանալու ենք, որպեսզի չհիվանդանանք և մեր շրջապատին չհիվանդացնենք, և միշտ մաղթենք նրանց, ովքեր վարակվել է կամ հիվանդ է կամ մեկուսացրել են, շուտապույտ լավանալ և դուրս գալ այդ վիճակից։ Այո, դա շատ կարևոր է, նախ օգտվելով առիթից միանում ենք առաստվածաղված բոլոր աղոթքներին, հիվանդացածների շուտապույտ ապաքինման մաղթանքով, մեկուսացած կամ կարանտինի մեջ գտնվող մեր հայրենակիցներին ցանկանում ենք համբերություն, տոկունություն, հոգեկան նաև համրություն, որ հեշտ չէ այդ ամենին իհարկե դիմանալ, բայց վստահ եմ, որ կկարողանանք ազգովի բոլորս համախմբված միասին մի կողմ դնելով զանազան տարաձայնություններ, այսինքն այնինչ վերաբերում է այս վարակի հաղթարման, մենք պիտի հանդես գանք որպես մեկ միասնություն առանց տարանջատումների, ես այդպես եմ ընկալում։ Մեկ անգամ մենք արդեն խոսել ենք կորոնավիրուսի, երբ որ իրավիճակը այդքան լուրջ չէր, այդքան լուրջ չէր ընկալվում, բայց արի մենք ամեն ինչը այդպես դասավորված խոսենք, սկզբում խոսենք, ընդհանրապես ինչ է կատարվում համացանցում ու ինչու մենք այդքան տարի արդեն տիրապետելով կարողությունների, օգտվելով սոցիալական ցանցերից, չեք կարողանում մեդիա գրագետ լինել, շեյրում ենք, անգլերեն բառով ասեմ, այսինքն կիսվում ենք տարատեսակ կասկածելի կայքերից, էջերից, օգտատերերից, որոնց չենք ճանաչում, նյութեր, որոնք թվացյալ հետաքրքիր պարունակություն ունեն, իսկ հետո վերջում իմանում ենք, որ ոստիկանությունը զգուշացնում է, որ դա հարևան պետության անունը չտամ, կամ ապատեղեկատվություն է, կամ դիտավորյալ այդ ծրագրերով և այդ կիսված ուրեմն նյութերով մտնում են մեր անձնական կյանքի մեջ, դու որպես այդ անվտանգության ինֆորմացիա, այդ ֆրոնտում կրված կպատմես ինչ անի հասարակ քաղաքացին, պատկերացրու դու լրագրող չես, սովորական շարքային քաղաքացի ես, որը Facebook-ը կամ ինչ-որ մի ուրիշ սոցիալական ցած օգտագործում է շփվելու և տեղեկություն ստանալու համար, ոնց իրեն պահի, ինչպես չի ստացվում, որ իրենց դաս դիրակեն, գուցե մենք լավ չենք բացատրում, դու բացատրի։ Չէ, մենք լավ ենք բացատրում և միայն մենք չենք բացատրում, հարգելի Նարնե և սիրելի Նարնե ջան, այ այնքան տարողունակ հարց տվեցիր, ես 4 հաղորդման թեմա է, բայց փորձեմ հաշվի ձևակերպել։ Չէ, մենք ունենք 20 րոպե։ Ես շարունակեմ, փորձեմ հաշվի ձևակերպել,
նախ թույլ տուք չհամաձայնել, որ մենք չենք տիրապետում բանը, դա համատարած չէ նախ այդ երևույթը, որովհետև պետք է ասել, եւ նաեւ որպես հայտնի ՊՕԱԿ-ի նախկին աշխատակից ես վստահ կարող եմ ասել, որ մոտ մեկ տասնամյակ, մի քիչ ավելի քիչ, զգալի աշխատանք է կատարվել փորձագետների ակտիվ ներգրավմամբ այդ մեդիա գրագիտության խնդիրները կարգավորելու համար եւ ոչ առանց հաջողության։ Քավլիցի եւ կամ ցավոք սրտի եղավ այդ ամենը ռեալության մեջ փորձարկելու հնարավորություն, դա ապրիլյան պատերազմի շրջանում էր 2016 թվականի եւ նախատեսված սխեմաները եւ կատարված աշխատանքը տվեցին իրենց արդյունքները այդ շրջանում, շատ արագ ուրեմն կասեցում են հակառակորդի ապատեղեկացնող քայլերը եւ մարդիկ էլ հնարավորինս բարձր գիտակցություն դրսեւորելով ուրեմն չեն նպաստում թշնամական տեղեկատվության տարածմանը, եթե սկզբի առաջ 1-2 նման որոշ դրսևորումներ կային, հետագայում դրանք հնարավորը սաղթարվեցին, ըստ որում խնդիր կար նաև այսպես կոչված հայագիր, հայախոս մեդիադաշտում, որտեղ կան հայկական եւ հայաստանյան գրանցման նաև կայքեր, որոնք միտումնավոր կամ անգիտակցաբար, ինչ այս դեպքում արդեն կարուսի տարածում էին ապատեղեկատվություն, դա հնարավորինս կանխվեց։ Ինչ վերաբերում է ներկային, իհարկե կա, նրանք ոչ են վերացել, աշխատանքը պիտի շարունակվի, հիմա իմիջիալոց ՊՕԱԿ-ն էլ կա համապատասխան եւ իր ամբողջ սխեմավ, ես չգիտեմ այնտեղ իրենք ինչ են անում, իրենք թող ասեն, ես ոնց ասած խալխի չէ, մենք քանը չմտնեմ, բայց մեր դիտողին ինչ խորհրդանք, դա է ասում, տեսեք, թե ինչ պիտի խորհրդանք մարդը, որ հասել է համակարգչի ստեղնաշարին եւ արագ ինտերնետից է օգտվում, ենթադրվում է, որ ունի որոշակի գիտակցության աստիճան եւ ինքնուրույն որպես բանական արարած, որպես մարդ շատ լավ կարող է հասկանալ, գնահատել եւ գոնե կռահել, օրինակ այն օրը տեսա, չեմ ուզում ասեմ ինչի վերաբերյալ կամ ու վերաբերյալ էր, բայց հստակ ապատեղեկատվություն չստուգված անհասկանալի կայքից մարդիկ տարածում են, բայ այս ինչը Հայաստանում չէ, այլ այնինչ դա բացարձակապես չէր համապատասխանում իրականությանը, ու տեսա դիտողություն իհարկե արեցի։ Հիմա այսպես է, տեսեք, արտակարգ դրության պայմանը, արտակարգ դրության դրություն, որ հայտարարել, դա նշանակում է արտակարգ պատասխանատվություն եւ արտակարգ հստակություն այնինչ վերաբերում է արտակարգ դրության պայմաններին, այդ թվում լրատվամիջոցների աշխատանքի հետ կապված։ Իհարկե տեղին է դրույթը, որ պետք է հիմնվել գերազանցապես միմիայն պաշտոնական տեղեկատվության վրա, այն ինչը վերաբերում է վարակին, վարակվածներին, մեկուսացվածներին եւ այլն, ինչ տրվում է, դա պետք է տարածվի։ Հակառակ դեպքում բայց ինչու է արտակարգ դրություն մցվել։ Արտակարգ դրության պայմաններից մեկը դա է։ Սակայն գիտեք, այսօր ազգային ժողովը այդ դրույթները քննարկում է եւ միջև ժամը 23-ը պետք է ուղումները արվեր, այնտեղ հարց կար, որը շատ հարցեր կան։ Հա, մասնավորապես մամուլի հետ կապված, չի կարելի այնինչ վերաբերում է արտակարգ դրության, չգիտեմ, պարետկա, պարետատում, ենթադրվում է, որ հստակ համարյա զինվորական ռեժիմ է դա։ Իմ ընկալում համենայն դեպս այդպիսին է, պետք է ամեն ինչ ուրեմն լինի հնարավորինս հստակ, կարգադրությունները եւ կանոնները չեն կարող լինել անորոշ։ Բայց Արմեն ջան, չես պատկերացնում, մարդիկ ուրեմն շեյր են անում, իսկ այդ օրենքները եթե փոխվեցին, հիմա ով պետք է պատժվի, շեյրանովը, թե օրենքը հետադարձ ուժ չունի։ Հենց պետք է հստակեցնել դա։ Չէ, դա ի՞նչ է հստակեցնես, նորմալ իրավաբանության կանոն է, պատիժ նախատեսող կամ պատիժ խստացնող իրավական նորմերը հետադարձ ուժ չեն կարող ունենալ, չեն կարող այսօր օրենք ընդունել 3-ի առաջ 4 առած մի բանի համար մարդուն կամ չեն ասեն դու սենց ես արի կամ ինչ սա, հետո իրենք պիտի հետևեն, բանը ասեն, եթե լրատվամիջոցը խախտում է
պայմանը պիտի ասեն, հեռացրեք եւ իրենք պիտի հեռացնեն, դա փոքր ազատության շատ հեշտ է կառավարել, սոցցանցերի մասն է։ Սոցցանցերի մա գիտեք ինչ, կարելի կանջատենք ինտերնետը, գնան գիրք կարդալ, ծավալի։ Ինտերնետում ենք հիմա գիրք կարդում, ոնց կարելնա։ Դե հիմա չգիտեմ, ես էլ այդքան չեմ զարգացել։ Էլեկտրոնային գրքեր են կարդում, ֆիլմեր ենք նայում, ոնց կարող ենք։ Մենք ասած, շփվում ենք, գիտեմ։ Համակարգչով կարդացած որևէ գիրք ումես չի տպավում, ես էլ եմ կարդացել, բայց չի տպավում։ Ես մինչև գիրքը ձեռս չբռնեմ, չթերթեմ։ Ես անասնաֆերմա կարդացել եմ էլեկտրոնային, շատ գրքեր եմ կարդացել հիմնական հոգեբանության հետ կապված։ Ամեն ինչը տպավորվել է։ Այդ հիշում ես դու սկզբում նույնիսկ չէիրել կարողամ սովորել համակարգչի վրա գրել նյութերը։ Դու միշտ սիրում ես թղթի վրա գրել։ Ես հիմա էլ եմ սիրում, ուղղակի որ ասած պետք է արագ անել, արագ, չէ, ներերություն, եթե դրա վրա խորանանք հուշերի գիրքն ընդնենք, ես 92 թվականից եմ ծանոթ համակարգչով աշխատում։ Հետ դարձ ճանապարհ չկա, մի խոսքով զարգացել ենք փոքր։ Հասկանալի, գիտատեխնիկական առաջընթացան դա առաջ է գնում եւ մենք էլ յուրացնում ենք այդ գործիքները, ես ուրիշ բան մասնա։ Եթե համակարգչով ես գրում, դու գրում ես, նյութ ես գրում, իսկ երբ որ թղթի վրա ես գրում, դու ավելի լավ ես մտածում։ Այստեղ ինձ թվում է օկտատերը, միրոպեմ, Արմեն, ավարտենք էլի մի բան, վայ։ Ավարտենք։ Հետո մոռանում եմ մտքերս խառնվում, չեմ հիշում ինչ էի ասում։ Ես հիշես։ Ինչ էի ասում։ Օկտատերը շեյրը ասում։ Հա, չէ, շեյրը չէ։ Բայց ընդհանրապես, որ ինչ-որ մի բան օգտվի, կարդա կամ կիսվի, օգտատերը ոնց պետք է հասկանա, դա լրատվամիջոց է, թե ինչ է, օրինակ, ես դիտողություն արեցի Armenia IM-ը, որը անընդհատ ինչ-որ ապատեղեկատվություններ է դնում, մասնակիցների կողմից ասացին, որ հարևան չակերտավոր երկրի այսպես է, հա, հիմա էլ ասում են հարևան չի, չնշենք ով է ինչ, հա, չէ, ինձ համար կարևոր չէ, դա կարող է լինել դեզինֆո IM-ը, այո, դեզինֆորմացիա, որը հստակ չի, ինչպես իրենք կարող են հասկանալ ինչ անեն, ինձ շատերն են հարցնում, իրենք չպիտի հասկանան, իրենց լուրեր այդ նման ապատեղեկություն, ես ու դերքում խորհուրդ եմ տալի, եթե կան օգտատերերի ցանկում լրագրողներ եւ վստահում են լրագրողներին եւ կան իրենց վստահելի լրատվամիջոցներ, ավելովա միայն դրանցից օգտվել, ուշադրություն դարձրեք, թե անունը ինչ է այդ կայքի կամ ինչի, մի հատ հստակեցրեք, նոր կիսվեք, ամեն ինչ իսկապես մի կե, ոնց որ աղբ լցնես, ինչի համար է, նպատակը որն է, ախր լավ է, մի ոպ էլ էս քարոզը ինչն է ուղղված, մարդիկ միթե կան գրագիտություն չունեն, չի չունեն, դեռ շան ինչ են թող դեպքերում կա, հա, բա մեսենջերը ոնց են լցնում, մի ոպ էլի, մի ոպ է, տեխնոլոգիաները բոլորը վաղուց հայտնի, ասում ես անունը ուշադրություն դարձնեն, բայց ի՞նչն է խանգարում ադրբեջանական որևէ հատուկ ծառայության, Արմեն այդ անունը մի ասա, Հայաստան ջան անունով կայք բացել, ունտե ի՞նչ դիվի լասես մեզ դրանից, այդ ինտերնետը այդ անունը որ գտնալիս ենք մի տարով կարանտինի մեջ ակցում, ի՞նչ անուն, այն որ ասեցիր էլի, այդ պետության անունը հակած է, դե ինձ Facebook-ը տենց չէ, դա պետության անուն չէ, դա իրանց անունը կարճ օգտագործելու հետևանքով է, ես գիտեմ, հա, դա մի օգտագործեք դուք, եթե ասեք հարևան պետություն, բայց դեմ այդ պետության անունը ոչմ շատ խորացած է, շատ խորացած է, ինչ մնաց է հաշվով ասենք, որտեղ այս մասով ասելիքը հետևյալն է, կան պետական կառույցներ, կան տարիների ընթացքում դրանք ձևավորվել են, ստեղծվել են, եթե մասնագետները քչություն են անում, ոչինչ չի խանգարում, ոչ մեկի ներերություն խանչալի քարը չի ինքնի, եթե մարդկանց հրավիրեն, մարդիկ էլ բան չեն էլի, եսիմինչ չեն, հանուն հասարակության, հանուն հայրենիքի, նո հավ այսպես շատ բարձրագույն բառը չասեմ, մարդիկ են, չէ՞, կգան իրենց մասնագիտական կարողության չափով իրենց խորհուրդը կտան կամ օգտակար կլինեն, այնպես չի, որ ասենց բոլորը վերին Ատյանի ճշմարություն են ասում, չէ, բայց կան, օրինակ բաներ կան շատ հասարակ, որոնք նույնիսկ ամոթ է բացատրելը, որ չի կարելի պարենի, վարելիքի, ստրատեգիական մթերքների պաշարների մասին տեղեկություն տալ, օրինակ դա չի կարելի, դա ամենաբարձր մակարդակին ասվեց, ես ինչ եմ ուզում ասել, գլխավորը
Եթե կա պարետ, ուրեմն կա պարետատուն, ուրեմն իրենց կարգադրությունները, մեսիջներն ասպեսաց, հասարակությանը պիտի լինեն հստակ ու կոնկրետ, այ ինչպես օրինակ առողջապահության նախարարությանը սկզբից սկսեցին հոլովակը, կապ չունտեղ արմունկով, թեփքով եւ այլն, դա իական չի։ Դե իմաստ կատակում է, այսպես չանես, որ չծարկա։ Ամեն հասկացա մի րոպե էլի։ Վայ, դե սպասեցի։ Մինտ հատի խնդրում եմ։ Արմեն հիմա մեր դիտողը ինչ կմտածի։ Միքի մարտատում էլի միտքը կտրվեց։ Չէ, հն չէ։ Օրինակ առողջապահության նախարարության այդ հրահանգները 7 կետից բավականին հստակ են, այս չի կարելի անել, այն չի կարելի անել, այն չի կարելի անել, նույնպեսին պիտի լինեն մյուս դեպքերում բոլոր կանոնները, բայց ես կարդում եմ, օրինակ հենց այդ արտակարգ դրություն հայտարարելու մասին մամուլի վերաբերյալ չի կարելի ասում, խուճապի հանգեցնող կամ խուճապային իրադրություն ստեղծելու վտանգ պարունակող տեղեկություն է, դե արի հազար տարվա փորձով լրագրող մտածի, այս մի լուրը կարող է ընկալվել խուճապի տրամադրություն ստեղծող թե չստեղծող, իհարկե ինքնագրաքննությունը եւ սեփական մտածողությունը կա, բայց դու ինչ իմանաս այդ ընդհանուր ձևակերպման մեջ, ինչ որ մեկը ինչ կուզենա խցկել, պետք է ասել հստակ վարակի տարածման, մեկուսացվածների, բուժողների, այսինքն այն ինչ կոնկրետ ինչի համար մցվել է արտակարգ դրությունը եւ ինչը վերաբերում է վարակին, դրան զուգահեռվող բաներին, այսինքն սնունդա, գներա, ես բացի դրանց վերաբերյալ այդ հատվածները պիտի վերահսկվեն, բայց հիմա եթե մարդը քաղաքական կամ էսի ինչ բան արելու, չէ իրոք բժշկական գաղտնիություն որ կորավ, դե բաբժի դա իր հերթին, այն ինչ վերաբերում է կոնկրետ նրան, ինչի վերաբերում հրցվել է այդ արտակարգություն, բայց չի կարելի այդպես ընդհան, դրա համար լրագրողական կազմակերպությունները, լրագրողները իրենց մտահոգությունը արտահայտեցին, որտեղ մարդիկ օրինակ խմբագիր է, հայտնվել է կամուկացի իրավիճակ մեջ, մարդը իր բնույթով լինելով լրիվ օրինապահ հանձնավորություն, ինքը կարկամել է, չի հասկանում, սա կարող է տալ, թե չի կարող տալ, դա սպասի զանգեն ասեն հանի, թե բան, որ կամ այն օրը մի հատ էլ նյութ, չգիտեմ որ կայքսե, Ռուսաստանում ինչ որ վարակի վերաբերյալ ես իմ ինչ որ մեկը բան է ասել, որ իրականում այսքանն է, այսքան են, այնքան են, ու մեկ էլ շտապ տարածեք, շտապ տարածեք, դա տարածեցին, հետո հանել տվեցին, հասկացան, բայց նախ եկեք մտածենք, մենք Ռուսաստանում ենք ապրում, չէ դարապես ի՞նչ կարևոր է, ես էլ օրինակ հրաժարվել եմ քվերը նշել, կամ ո՞վ է դասողը, Ռուսաստանի առողջապահության նախարարը, գլխավոր համաճարակաբանը, ով ինչ է խոսում, չէ, բայց գլխավոր թոքաբանի նյութը դնում եմ շեյր չեն անում, ինչ որ մի հատ ապուշություն շեյր են անում, չէ, որովհետև ձեռնտու չի մասնագետի կարծիքը լսել, որովհետև այդտեղ պիտի մտածել, այդտեղ պիտի խորանալ, պիտի վերլուծել, պիտի հասկանալ, իսկ այսպես ինչ որ մեկը բլթացրեց, որ այսքան վարակված կա, է հետո ձեզ ինչ այդքան վարակված կա, կամ մեկը մեկն էլ նորը դրել, տեսնեմ դրել է, թվերն է համեմատում, այ Ռուսաստանում այսքան բնակչություն կա, այսքանն են վարակվել, այսինքն ժողովուրդ ջան, է Իտալիայում ավելի շատ մարդ վարակվեց, ենթադրեն, քան Չինաստանում, բնակչության թվերը ինձ թվում է անհամադրել են, ուրեմն կոնկրետ թվերով մանիպուլյացիաներ անել իմաստը, որ չէ, ցավալին գիտես ինչն է, որ մարդիկ չեն գնում մասնագետների հետ հայկական իրականության մեջ, ոչ թե ռուսական, որտեղ բոլորը իրենց մասնագետ են համարում, համարում որ դա այնքան հեշտ հարց է, բայց հետո այնպես հարցեր են նույնիսկ մեր գոհեկաները մեկ-մեկ տալի, որ զարմանում ես, հազար տարվա լրագրող է, պետքա իր բազան էքսպերտների, բժիշկների, չգիտեմ ինչ որ մասնագետների ունենա, ոչ թե համացանցում պետք դնի հարցնի, չէ կարա հարցնի, բայց տեղեր կա, որ պետքա ուղակի ինքը զանգի, եթե մեկուսացված է, հիմա փառք Աստծո, կարելի է եւ վիդեո զանգով նյութ սարքել եւ հրապարակել, չէ դիմում, բան չեն անում, ես զարմանում եմ ինչի համար, ավելի լավ չի հենց այդ մասնագետը, էքսպերտ բառը ուղակի չեմ սիրում, հա կապ չունի նույնն է, արդեն մասնագետը պետքա մեկնաբանի, մենք ունենք արդեն մի երկու րոպե, խոսենք նաև անձնական ֆիզիկական անվտանգության, որ դու շատ լավ էիր հիշում ոնց են լվանում, սիրելիներս, միչև որ այս ժամանակաշրջանը անցնի,
պահպանեք այն ուրեմն ցուցումները, որոնք առողջապահության նախարարությունն է պարտադիր դուրս գալուց խորհուրդ է տրվում պաշտպանիչ միջոցներ վերցնել կամ ձեռնոց կարող եք ակնոցներ, պարտադիր չի դիմակը, ակնոց, հա, հայերեն ակնոց, աչքի ռուսերենից, դիմակը պարտադիր չի, հիշեք ինչի, որտեվ այն դիմակները, որոնք իմիջայելոց չկան, դեֆիցիտ են, իրանք ընդհանրապես փոշու համար են, անցած անգամ էլ ասեցի, նայած ինչ չափի փոշում, այդ դիմակները, այն էլ հատուկ դիմակների ձև են, որոնք ավելի մանր մասնիկներ են պահում, հիվանդի համար, բժշկի համար են պետք, և ընդհանրապես սուր վարակիչների դեպքում ուղակի հիվանդին պետք չի մոտենալ։ Սահմանեք ընդհանրապես յուրաքանչյուր տեղ, դրսում, խանութում, եթե գնում եք անհրաժեշտության դեպքում ապրանք առնել, մոտարապես 1.5 մետր հեռավորություն, ոչինչ, մի ամիս էլ իրար մի պաչ պչեք, և արմեն ոնց էինք լվանալու հատուկ ձևնա ձերքերի, որպիսի երունքների և ձերքերի մատների արանքները լինեն, կարող եք տեսնել։ Մոտ 20 վայրկյան պիտի տևի, նախ ափերն եք շփում, հետո այսպես մատերի արանքով, բանով, լրի, դաստակով, սիրուն լվանում եք, ու վերջ, հետո կարող երեսն էլ շփեք, այսինքն ասա ջուրը բացեք, ուր որ գնում եք, գալիս եք անպայման մի հատ լվացվեք, եթե չունեք իհարկե այդ ախտահանիչ հեղուկները, էլ ինչպես նարնեն նկատել էր այս կորոնավիրուսի պայմանական, իհարկե դրական, չնչի պայմանական, դրական կողմերից մեկն այն է, որ հանրային տրանսպորտում այդևս յուրահատուկ բուրմունքներ չեն տարածվում, այսպես ասեմ, դե սոցիալական ցանցում մի քիչ կարող ենք, բայց YouTube-ում մի քիչ մեզ լուրջ բանենք, որտեվ չես իմանում ով է նայում, ինչ է, որ բոլորը ծանոթ չեն, իդեպ շատ կուզենամ, որ դիտում է ծանոթ չեն, մեկ-մեկ մեկնաբանեք էլի։ Ժողովուրդ ջան, տեսեք, ես այսպես եմ պատկերացնում, իհարկե այս վիճակը մենք անշուշտ կհաղթահարենք, միասնական կհաղթահարենք, և իհարկե կյանքը և կա, ընդհանում է, և կշարունակվի, բնականաբար, և արտակարգ դրությունից հետո, և կորոնավիրուսային այս ալիքից հետո, որոշակի շտկումներ իհարկե մեր հանրային վարքում կլինեն։ Մենք վերջապես հուսով եմ կմոռանանք այդ, որ հատկապես ես դրանից եմ բանում, ես ախտեց առաջ բան չկարելի, այդ տղաների համբուրվելով բարևելը կմնա անցյալում, եթե դու արվեստագետ կամ չգիտեմ ինչ չես, այսպես կամ դեմքի չի գալիս այդ մազաց ազգույթով շրջելը, այլի որոշ բան է, ազնական հիգենայի հարցում կարծում են որոշ, թրաշը ամենա շատնա վիրուս վերցնում, դե բնական է, ամենա վիրուս, դե չէ, ամենայն լրջությամբ կարող եք մտնել և նայել, ավել լավ է ժողովուրդ ջան, հաչալիս բախտել, փոշիներին հապել մանգրել, լավ, էլ ինչ մոռացանք, Համարդ, ինչ մորացանք, ոչ ինչ չմորացանք, ինչ էլ մորացանք, մյուս հաղորդման մեջ կլրացնենք։ Հելստենք, հա, կարանցին, կարանցին։ Բայց նկատեց հիկի միջայլոց իրելուներս, թե ոնց ազգովի կնային կալանքի ռեժիմի անցանք։ Ա, բայց լավ բաներ, այս մարտական դրություն մցրին տնեցիների հետ ծանոթացա, պարզվեց կարգին ժողովուրդ է։ Հա, սա կարևոր է, որպեսզի հիվանդությունը չտարածվի, մի տրտնջացեք, որ պահեք այդ ամեն դեպքում ամեն ինչը, որ ոչ Չինաստան դառնանք, ոչ Իտալիա դառնանք, որ հետո գլխներից չտանք, ոչինչ, մի քանի օր էլ տունը կմնանք, ինչ է եղել, հա, մեր հարևանները, որ նրանք խնկարկում ենք, մաքրում ենք, ժավելա նման, իրար հետ այդպես վերելակ համատիրությունը եկել էր, այդ տատիկը բանը վերելակ ախտահանեց, ես հուսով եմ, որ բացի դրանից նաև մեր երկիրը կմաքրենք համատարած աղբից, այսինքն այս կորոնավիրուսից գոնե լավ բաներ կխաղենք, գոնե ազատվենք այդ պլաստիկից, օդը մաքրվել է, և հաշվարկ կար, որ մեկ տարվա մեջ մենք կարող ենք 100,000 մարդ փրկել,
որոնք մահանում են տարեկան այդ շնչառական հիվանդություն հետ։ Մեր երկրում թե ասեմ, ես ասեմ, ես էլ եմ լավ սկսել շնչել, ես որ խնդիր ունեմ, էլ այդ բանը հեվոցը չունեմ։ Չէ, հիմա ուղղակի երևի կորոնավիրուս եմ, բայց այդ դեռ կասնի։ Բայց այնքան հազացի լսի կոկորտս ցավում է։ Ջուր խմի։ Հա, հեսա կխմեմ, ավարտենք մեր հաղորդումը։ Թե՞ սիրելիս թե՞ դնեմ բանը։ Ինչ գույնի թե եք նախընտրում դուք օրվա այս ժամին։ Կանաչ։ Կանաչ։ Այո, ժասմինով։ Թող ճանապարհը կանաչ լինի։ Հա, խոտաբույսերով։ Հիմա Դավիթ Պիպոյանը կասեր, ես լավ թեյ ունեմ հավաքածու, կապանի ընկերները կասեին մեր սարերի։ Այ ամենավատը այն է, որ բոլորին կարոտելու ենք։ Պատկերացնում եմ, ես կարանտինից հետո ինչքան կուզենանք մենք գնանք համայնքները, ով ունի գյուղում տուն, շատ լավ կլներ այդ ընթացքում գյուղում անցկացնել, եթե տունը տաք է իհարկե, որտեղ ցուրտ էր։ Սիրով կսպասենք ձեր արձագանքին մեր հաղորդման, շնորհակալություն, որ դիտեցիք, լավ եղեք, պահպանեք ձեր անվտանգությունը հիգիենայի անձնական և համացանցային անվտանգությունը։ Եվ ստեսություն մինչ մյուս շաբաթ, ամեն շաբաթ ժամը քանիսին էր մեր հաղորդումը։ 9:15։ Չէ, 7:15։ Սիրելիներս, սիրելի ժողովուրդ ջան, առողջ եղեք, ամուր եղեք, հոգեպես և մարմնով։ Եվս մեկ անգամ մեր ընտանիքի անունից առողջություն ենք մաղթում բոլոր հիվանդացածներին, մեկուսացածներին մաղթում ենք տոկունություն և համբերություն, և Աստծո օգնությամբ մասնագետների, հա, մեծ շնորհակալություն բժիշկներին, շնորհակալություն իրենց անձնվեր աշխատանքի համար, իրենք պայքարի առաջնագծում են կանգնած, մենք անկախ ինքնամեկուսացումից բոլորս ձեզ հետ ենք, ձեզ ներծուկ ենք, ինչ ասեմ, կհաղթենք, կհաղթահարենք և գնալու ենք առաջ, վստահ, համարձակ և միասին, լավ եղեք։ Ստեսություն։ Ստեսություն։